Բլոգեր Մակը Հարությունյանն իր ինքնատիպ կոնտենտի շնորհիվ շատ արագ կարողացավ մեծ լսարան ձեռք բերել համացանցում։ Նրա անվաշուշ պարբերաբար պատտվում են ինտրիգային կամ քննադատական մեկնաբարություններ, որոնց ոչ բոլորին է իհարկե Մական արձագանքում։ Վերջին շրջանում հատկապես թեժային քննարկումներն այն մասին, որ Մական սիրավեպ ունի հաղորդավար Սուրեն Փահլևանյանի հետ։ Նշենք, որ վերջին շրջանում Սուրենը եւ իր կինը Յանա Դանիելյանը հաստատել էին իրենց բաժանումը։ Դրանից հետո Սուրենը հանրային հարթակներում ընկերների հետ միջոցառման ժամանակ հաճախ էր հայտնվում Մագայի ընկերակցությամբ։ Մագան անդրադառնալով այս թեմային արձանագրել է, որ ինքն ու Սուրենն իրենց հարաբերությունները սկսել են, երբ Սուրենը արդեն իսկ բաժանված է եղել, բայց չի մանրամասնել, նրանք անձնական հարաբերություններ են սկսել, թե պարզապես ընկերական։ Մագան նաև նշել է, որ նա չի կարող լինել դժբախտության պատճառ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։